Ծորի հարգե շատ ծավալի է, շատ ծավալի է, որ ժողովուրդը սաղ բոլորն էլ ծվրվել են տարբեր երկրներով։ Ուղղակի ես կոչ կանեմ մեր շարունացիներին, որ համախմբվեն, կազմակերպած բոլորս, ստեղծենք ժողով, ասենք մի խումբ, որը որ պիտի զբաղվի անձամբ այդ փաթեթներով, սկսած ոնց է եղել հանձնումը Շահումյանից, ինչպես է եղել, և վերջացրած մինչև գաղտը։ Եվ այդ բոլոր փաստաթղթերը ներկայացնել տարբեր նախարություններ, և կարամ սենց ասեմ, չգիտեմ ոնց կհնչվի, բայց ճիշտ է սա, էլի։ Ուղղակի էսի բոլորս էլ գիտենք, որ Շահումյանի հարցը, նույնը կարելի ասած Արձաշենի հարցը, դրանք բոլորն էլ ծախված, պետության կողմից ծախված քայլեր։ Եվ բոլորս գիտենք, ով է դրա մեջ խառը։ Ուղղակի ես կոչ եմ անում մեր բոլոր շահումյանցիներին, արձվաշենցիներին, նաև ունենք հողատարածք Մարտակերտի շրջանից, որը որ այսօր մեր ձեռք չի։ Ես ուղղակի կոչ կանեմ բոլոր այդ մեր հայ ժողովրդին ոտքի կանգնել, ստեղծել մեկ փաթեթ և այդ փաթեթը ներկայացնել և ԳԱԳ-ը և միջազգային տարբեր, ասենք, նախարություններ։ Վիգեն, դու սկզբից ձայնը կամացեր, քո ներկայանալը չլսեցինք, ներկայացի որ շրջանի, որ գյուղից է։ Շահումյանի շրջանի, ներքիշեն, շրջկենտրոնից է, ներքիշենի շրջկենտրոնից է, Մկրտումյան Վիլհելմ Ռուսլանի։ Դու մասնակցել ես, չէ՞, ազատագրական պայքարում։ Ես մասնակից եմ Շահումյանի պատերազմի, Եղնիկներ ջոկատի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ապրուջաների ուզում եմ բան ավելացնեմ, ցավը տանեմ, ես օրինակ ասեմ էլի, ես Տիկի Մարիամի լավ բան տես մեջ բերեց, մեր ասենք երեք նախագաների վերաբերյալ էլի, խոսք ասեմ, ուղղակի իրոք, մենք ունեցել ենք երեք հատ նախագա, երեք նախագահի կողմից էլ երբեք չի հնչվել Շահումյանի հարցը, ոչ մի հատ հարթակում, ոչ մի հատ, էդի շատ ցավալի է, բայց փաստ է, ու սենց ասեմ, մեր նոր վարչապետի ասենք արդեն ղեկավարությամբ, արդեն երկու անգամ արդեն հնչեցրել է այդ հարցը, բայց դա շատ քիչ է, շատ քիչ է, մենք ուղղակի ես, ու իմ եզրակացությունը, սենց կասեմ, մենք շատ թույլ դիվանագիտություն ենք տանում, շատ թույլ, և դրա համար ես ցանկանայի, որ ամեն հարթակում ամբիոններից հելնելուց, խոսալուց, կլնի դա Եվրոպայում, կլնի Ռուսաստանում, միշտ հնչեցնեն այդ հարցը, միշտ, որ մենք կարողանանք որև մի բանով առաջ գնանք։ Երկրորդ հարցը, Արտուր ջան, որ ասում ենք Ռուսաստանի դաշնությունը, Ռուսաստանի դաշնության հետ պետք է մենք միշտ ասենք համագործակցենք, Ռուսաստանի դաշնությունը մեզ թույլ չի տա, որպեսզի մենք այդ հարցը բարձրացնենք, քանի որ դա արվել է, այդ տեղահանումը արվել է իրանց գլխավորությամբ, իրանց հերոսի գլխավորությամբ, մենք բոլորս էլ գիտենք, որ եղել է այդ գործողությունը արվել է Շամանովի, որը որ բանակի գեներալա, որը որ Ռուսաստանի դաշնության հերոսա, արվել է իրա ձերքերով, և այդ հարցը Ռուսաստանը երբեք չի լուծի, մենք այդ հարցը, մեր հարցը պետք է միայն հնչեցնենք եվրոպական ամբիոններում,
մենք պետք է ապացուցենք Ռուսաստանի դաշնությանը, որ մենք մեր պետականությունը հզոր է եւ մեզի կոտրել չի լինի։ Միայն այդ դեպքում մենք կարող ենք մեր հարցերը առաջ տանել։ Երրորդ հարցս, ես կուզենայի, որ մեր հայ համայնքներում, մեր Հայաստանում, որ պատմական գրքերում գրված է լինի Գետաշենի, Շահումյանի, Արծվաշենի, Մարաղայի, ու կարճ ասած մեր բոլոր կորցած հողերի մասին, ոչ մի հատ մեր պատմական գրքերում, ոչ դպրոցում, ոչ համալսարաններում, ոչ մի հատ պատմական գրքում տես բան գրած չկա, մեր երիտասարդները չգիտեն։ Մենք պետք է ձգտենք, որպեսզի մեր երիտասարդները իմանան, որ ձգտում ունենան։ Այսքանը, շնորհակալություն։